Ողջ ֆինանս ծրագիրն է եթերում բարե բարեկամներ, ինչպես յուրաքանչյուր երեքշաբթի, այսօր էլ առաջիկա րոպեներին կաշխատենք մենք Հունանը եւ Անին։ Գառնան 27-րդ օրն է այսօր եւ կփորձենք Արցախի հանրայինի տաղավարից գառնանային տրամադրություն հաղորդել բոլորիդ, հատկապես որ մեր եթերաժամում երաժիշտներ կհյուրընկալենք։ Այո, հարցազրույցի բաժնում հետաքրքիր զրույց կունենանք երաժիշտների հետ։ Տաղավար ենք հրավիրելու սաքսոֆոնահարներ հայր եւ որդի Արթուր եւ Գևորգ Պետրոսյաներին։ Ի դեպ, շատ շուտով մայրաքաղաք Ստեփանակերտում կկայանա 14-ամյա սաքսոֆոնահար Գևորգ Պետրոսյանի մենահամերգը։ Պատանի երաժշտի, նրա մենահամերգի եւ կարիերայի մասին քիչ անց հյուրասրահում։ Բարեկամներ, մարտի 27-ը նշվում է որպես թատրոնի համաշխարհային օր։ Այս տոնը սկսել են նշել 1961-ից թատրոնի միջազգային ինստիտուտի 9-րդ կոնգրեսի պատվիրակների նախաձեռնությամբ, որն էլ հետագայում հաստատվել է ՅՈՒՆԵՍԿՕ-ի կողմից։ Տոնն ավանդաբար ընդնանում է հետևյալ կարգախոսով. թատրոնը որպես ժողովուրդների միջև խաղաղության ամրապնդման եւ փոխմբռնման միջոց։ Այո, թատրոնի միջազգային ինստիտուտի գործնեությունը նրա կանոնակարգի համաձայն ուղղված է ժողովրդների միջև խաղաղության եւ բարեկամության ամրապնդման ու աշխարհի բոլոր թատերական գործիչների ստեղծագործական համագործակցությանը։ Այսպիսով մարտի 27-ը թատրոնի մարդկանց տոնն է՝ դերասանների, բեմադրիչների, պրոդյուսերների, թատրոնի լուսային, ձայնային օպերատորների, դեկորացիայի մասնագետների եւ անգամ տոմսավաճառների ու հանդերձապահների տոնը։ Օրվա ռիթով շնորհավորում ենք թատրոնի բոլոր աշխատակիցներին եւ իհարկե թատերասեր հասարակությանը հավատարիմ հանդիսատեսին։ Նշենք, որ թատրոն բառը գալիս է հին հունարենից, որը նշանակում է վայր, որտեղ դիտում են։ Թատրոնի մասին առաջին վկայությունները թվագրվում են մեր թվակությունից առաջ 2500 թվական։ Առաջին թատերախաղերը տեղի են ունեցել Եգիպտոսում եւ եգիպտական դիցարանն է հիմք հանդիսացել առաջին սյուժեների համար։ Հայաստանյան թատերական պատմությունը հիշում է հայոց արքա Արտավազդին, ով մեր թվարկությունից առաջ առաջին դարում ոչ միայն թատերագրություններ էր հեղինակում, այլև խաղում էր։ Հանրայինի եթերում այժմ երաժշտական դաթար է, կհանդիպենք հյուրասրահում, հետևեք մեր եթերաժամին, խնդրեմ։ Thank you.
վայելեցին Գևորգ Պետրոսյանի հրաշալի կատարումը։ Բարեկամներ, մենք ուղիղ եթերում ենք, հետևեք մեր աշխատանքին, տաղավարում զրուցելու ենք սաքսոֆոնահարների հետ։ Նախ մի փոքր անդրադարձ սաքսոֆոն երաժշտական գործիքի մասին։ Սաքսոֆոնների ընտանիքը նախագծվել է 1842 թվականին բելգիացի երաժշտական վարպետ Ադոլֆ Սաքսի կողմից և արտոնագրվել է նրա կողմից 4 տարի անց։ 19-րդ դարի կեսերից սաքսոֆոնը գործածվում է փողային հազվադեպ սիմֆոնիկ նվագախմբում, ինչպես նաև որպես սոլո գործիք նվագախմբի ուղեկցությամբ։ Հանդիսանում է ջազի և դրան հարակից ժանրերի, ինչպես նաև էստրադային երաժշտության հիմնական գործիքներից մեկը։ Գործիքն ունի լիարժեք և հզոր հնչողություն, երգեցիկ տեմբր և մեծ տեխնիկական շարժունակություն։ Առաջին անգամ հայկական սիմֆոնիկ և օպերային ստեղծագործություններում սաքսոֆոնը ներգրավել է Արամ Խաչատրյանը։ Իսկ թե ինչով գրավեց սաքսոֆոնը Պետրոսյաններին, կիմանանք մեր զրույցում։ Մեր հյուրերն են Ստեփանակերտի Կոմիտասի անվան երաժշտական դպրոցի տնօրեն Արթուր Պետրոսյանը և որդին պատանի երաժիշտ բազմաթիվ մրցույթ փառատոների դափնեկիր Գևորգ Պետրոսյանը։ Բարի երեկո ձեզ։ Բարի երեկո։ Շնորհակալ ենք, որ ընդունելեք մեր հրավերը։ Շնորհակալություն հրավերի համար։ Արթուր, զրույցը սկսենք հենց ձեզնից։ Նվագարանների բազմազանությունից ինչու ընտրեցիք հենց սաքսոֆոն երաժշտական գործիքը և ինչով է այն առանձնահատուկ։ Սաքսոֆոնը լսեցի մանր հասակից, դուր եկավ այդ գործիքը ինձ, թեկուզ ես ավարտել եմ Ստեփանակերտի Սայատնով անվան Կոմիտասի ուսումնարանը փողային բաժինը, կլարնետի վրա է նվագում, բայց սաքսոֆոնը ինձ ավելի հոգեհարազատ էր, իմիջիայլոց սաքսոֆոնի ձայնը միակն է երաժշտական գործիքների մեջ, որը մոտ է մարդի ձայն երգեցողության, մարդի ձայնին շատ է մոտ սաքսոֆոնը։ Այդպիսով էլ մարդու և սաքսոֆոնի մեջ կա ներքին կապ, հոգևոր։ Այո, հաշվին երգում ես սաքսոֆոնով։ Այո, այդպես մտածում է նաև Գևորգը։ Այո։ Եվ որ տարիքից սկսեցիք նվագել ու նաև պատմեք մինչ բեմին հասնելու ձեր առաջին քայլերի մասին։ Շատ երկար կլինի, բայց փորձեմ մի քիչ համառոտ պատմեմ։ Փոքր հասակից, տնից մեր խոհանոցից կացաներ էի տանում հայատ, այնտեղ թումբուկ էի սարքում, փայտիկներով խփում էի, այդ կափարիչներով էլ կախում էի թելերի վրա կամ փայտերի վրա, ասենց կոմպլեկտ էի սարքում հարվածային, հետո պատկերացնում էինձ որպես գիտարահար, վերցնում ինչ-որ բան գիտարա էի նվագում, դրանով էլեկտրոգիտարահար էի պատկերացնում, դրանից հետո մայրս տարավ երաժշտական դպրոց, տեսա, որ շատ եմ հետաքրքրում երաժշտությունով, մորս ազգում կան երաժիշտներ, երգիչներ, քերս էր նվագում գործիքների վրա, թարի, ակարդյոնի և դուհոլի վրա, տարավ երաժշտական դպրոց, որպես կլարնետի դասարան տարավ, բայց դասատուս նայելով ինձ տեսավ կարճը հասակ եմ, փոքր եմ շատ, կլարնետի ինձանից շատ բարձր, ասեց, որ լավ կլինի դու նվագես բլոկ ֆլեյտայի վրա, գնացինք այդ բլոկ ֆլեյտան, Կիևյան բլոկ ֆլեյտայի կոչվում, ուկրաինական, շատ մոտ է մեր հայկական շվիին, 4 տարի սովորեցի երաժշտական դպրոցում այդ բլոկ ֆլեյտայի վրա, 10 տարեկանից փոխվեցի կլարնետի դասարան, 5 տարի էլ սովորեցի կլարնետի դասարանում, որպես կլարնետահար, բայց երաժշտական դպրոց շուտ է հաճախել, քան դպրոցը։ Կրթական դպրոցը, տարիքս չէր հերիքում, ուսումնարանում չեն վերցնում ինձ, վկայական չունեի դպրոցի ավարտման, դրա համար մի տարի էլ տունը ես աշխատեցի, պարապեցի տունը, դրանից հետո Սայատնովի երաժշտական ուսումնարան ընդունվեցի բարձր բալերով և սովորեցի Սայատնովի երաժշտական ուսումնարանը։ Այո, շատ հետաքրքիր նկարագրեցիք ընթացքը, հատկապես փոքր ժամանակ։ Հաստորեն երաժշտասերների ընտանիքում եք մեծացել։ Այո։ Այո, և քերու գեները փոխանցվել են նաև ձեզ։ Իսկ ձեզ համար երաժշտությունն ինչ աշխարհ է։ Ինչպես կնկարագրեք այս աշխարհը։ Ինչ է ձեզ համար երաժշտությունը։ Երաժշտությունը դա զգացմունք է, որ արտահայտվում է նվագի ժամանակ, փորձում եմ արտահայտել, փոխանցել է զգացմունքներս երաժշտությամբ։ Սաքսոֆոնի վրա շատ նվագում եմ ստեղծագործություններ, որ կապված են սիրահարների համար եմ շատ նվագում, օրինակ Վեչնայա Լյուբով, Նասին գոնա չենջ մայ լավ ֆոր յու, որը կոչվում է Իմ սերը քո նկատմամբ չի փոխվում, չի կարելի այդպիսի ստեղծագործությունները նվագել առանց սիրո զգացումով,
այդ զգացումը պիտի փոխանցվի անպայման։ Նակցյուր Բաբաջանյանը բարեր կան, որ այդ բարերը ես արտահայտում եմ իմ սաքսոֆոնի ձայներով, երաժշտությամբ, զգալով այդքան։ Այդ քիչ առաջ, երբ Գևորգինեի հարցնում, ինչ է երաժշտությունը քեզ համար, մինչ հարցազրույց ասում է, ես իմ կյանք առանց երաժշտության չեմ պատկերացնում։ Եվ պաստորեն սաքսոֆոնահարի ձեր մասնագիտությունը ընտրեց Գևորգը, ով չնայած իր պատանի տարիքին մեծ հաջողությունների է հասել, բազում մրցույթ փառատոների է մասնակցել։ Այո, մասնակցել է եւ միջազգային մրցույթների եւ մեր Հայաստանի մասշտաբներում, մեր Հայաստանում Իզաբել Շնորհալների մրցույթ փառատոնը մասնակցել, տարբեր մրցույթների մասնակցել։ Ես ուրախ եմ, որ ինքը ընտրել այդ ոճը, երաժշտությունը ընտրել։ Նրա համար, որ դուք քել եք սաքսոֆոնահար, թե պարզապես ձեր որդին էլ է երաժիշտ։ Չէ, ես հատուկ տենց չեմ սիրել, ընդհանրապես ես որոշել եի իրանք ինչ ուզում են թող այն դառնան, բայց իրանք տեսնելով ինձ, որ ես տոնո պարա, իրանք իմ առաջի հանդիսատեսն են, ես որ պարապում եմ իրանքից, վերջնականը իրանք են լսում առաջինը, երևի լսելով իրանց էլ ա դուր եկել այդքանը, երեխաներս բոլորն էլ սախ երաժիշտների երևի կդառնան, չգիտեմ։ Այո, ընդհանրապես ընտանիքներում ծնողների մեջ դեմ է լինում, երբ որ իրենց զավակներն են ուզում շարունակել հոր գործը, ասում են՝ «Դա գործ չի»։ Մեր բարբարոս ասա։ Բայց դա չէ, երաժիշտները թեթև կյանք են վարում։ Այո։ Նրանք շատ ուրախ երջանիկ են ապրում։ Կարո՞ղ է։ Զրույց շարունակենք արդեն Գևորգի հետ։ Գևորգ, առաջին քայլերի մասին, որ տարիքից սկսեցիք նվագել, ես որքան տարեկան եմ, 4 տարեկան։ Այո։ Երբ հայրս նվագում էր տունը կլարնետ կամ սաքսոֆոնի վրա, ես շատ հիացած էի այդ գործիքներով, խնդրեցի նրան, որ սովորեցնի ինձ այդ գործիքները, նա սկսեց սովորեցնել, լրջան սկզբից ասաց, որ ես պետք է սովորեմ բլոկֆլեյտայի վրա, հենց նոր ինքը նաև ասաց, ես սովորեցի բլոկֆլեյտա 4-5 տարեկանում, հետո 7 տարեկանում ինձ սովորեցրեց նվագել կլարնետի վրա, երբ ես արդեն իմանում էի նոտաները, նա ինձ արդեն տվեց Կոմիտասի անվան երաժշտական դպրոց որպես կլարնետի դասարան Ընկեր Ալեքսանյանի մոտ։ Ընկեր Ալեքսանյանը ինձ շատ բան է սովորեցրել, նա ամեն մի մանրուքի վրա ուշադրություն է դարձնում։ Հետո, երբ դպրոցում բացվեց սաքսոֆոնի բաժին, ես առիթից օգտվելով ընդունվեցի այդ բաժինը եւ սկսեցի սովորել։ Հիմա միաժամանակ եւ սաքսոֆոն եւ կլարնետ եք սովորում։ Ես տեղյակ եմ նաեւ լավ լուրերը շուտ են տեղացնում, որ Գևորգը նաեւ շատ համար երեխա էր եւ համառորեն դրա համար մեծ հաջողությունների է հասնում։ Կես բազում հաջողություններ ենք մաղթում։ Արցախ նոտարեր գրացիներին մենք ներկայացնում ենք մեր մշակույթով, ինչպես նաև մեր արցախցի տաղանդավոր երեխաներով, ու Գևորգն էլ բացառություն չէ։ Այո, եւ կխնդրենք հիմա ներկայացնես բոլոր այն մրցույթ փառատոնները, պատմես դրանց մասին, որի մասնակցել եւ վերադարձել ես հաղթանակով։ Ինչ տպավորություններով վերադարձար։ 2016 թվականին մասնակցեցի Գյումրիի վերածնդ միջազգային 8-րդ մրցույթ փառատոնին, զբաղեցեցի առաջին տեղը, նվագեցի Վացլավ Տուչեկ Կոնցերտ Բեդուր, Բարկարոլ Այվազյան, տպավորությունները շատ լավ էին։ Նույն թվականին մշակույթի նախարարության աջակցությամբ մասնակցեցինք համերգների Ավստրիայում, Սլովենիայում, Իտալիայում, անցանք Բարպետանց դասեր, նույնպես տպավորությունները շատ լավ էին։ 2017 թվականին նույնպես մասնակցեցի վերածնոտ միջազգային արդեն 9-րդ մրցույթ փառատոնում սաքսոֆոն անվանակարգում, զբաղեցնելով 2-րդ տեղը։ Նույն թվականին հունիսին մասնակցեցի Իզաբել Շնորհալիներ մրցույթ փառատոնին եւ զբաղեցրի առաջին տեղը։ Քեցես դու։ Մեծակալում եք, որ միշտ առաջին տեղերում լինես, Գևորգ։ Շնորհակալ։ Շուտով նաեւ Գևորգի մենահամերգն է լինելու, ինչպես եք պատրաստվում եւ որ կոմպոզիտորների ստեղծագործություններն են ընդգրկված ծրագրում։ Մենահամերգին լուրջ պարապում ենք, որովհետև լուրջ ծրագիր ունենք տարբեր երկրների կոմպոզիտորների ստեղծագործություններ են։ Նվագելու է Վացլավ Տուչեկի Կոնցերտ Բդուրը,
Կարլ Մարիա ֆոն Վեբեր կոնցերտինո, մի բիմոլ մաժոր, հայկական կոմպոզիտորներից Այվազյան, Ռոբերտ Պետրոսյան, տարբեր, հետո ջազից է մի քիչ, ջազային ստեղծագործություններ նվագելով Ջորջ Գերշվին, Սիդնեյ Բեշեա նվագելով, տարբեր պետություններից ընդգրկել ենք, որ հետաքրքիր ծրագիր ունենա։ Լուրջ ծրագիր է ինքը, դասական երաժշտության ագիտիշում, շատ մասը դասական երաժշտությունը ու քիչ էլ տարբեր ջազ, մի քիչ ջազա, մի քիչ թեթև երաժշտություններ կլինի։ Հայկական կոմպոզիտորը անպայման առաջի հերթին, հենց առաջի ստեղծագործությունը հայկական Սվինզիարյանից է սկսելու կլարնետի վրա։ Այո։ Եվ այժմ համերգի նախապատրաստական աշխատանքներն են, իսկ Գևորգի առաջին մենահամերգը լինելու է նրա առաջին քայլը մեծ բեմեր տանող ճանապարհին։ Արթուր Փաստորեն Կոմիտասի անվան երաժշտական դպրոցը այն դարբնոցն է, որտեղ թրծվում են մեր ապագա մեծ երաժիշները, մեր տաղանդավոր երեխաները։ Այո, համերգային ծրագրում նաև տաղանդավոր երեխաներ են ընդգրկվել։ Այո, երաժշտական դպրոցում պատրաստում են լավ երեխաներ, ունենք լավ մասնագետներ, որոնք պատրաստում են լավ երեխաներ։ Այսօր վերադառնում է Գևորգ Ընկերը, մեր երաժշտական դպրոցի աշակերտ, երկու աշակերտ, որը Երևանում են մրցույթ փառատոնի են մասնակցել, Տիգրան Գրիգորյանը և Ռոբերտ Ղազարյանը, և արդեն գիտեմ, որ տեղեր են գրավել իրանք։ Շնորհավորում ենք։ Շնորհակալություն։ Այդ ամենը նաև դպրոցի, կոլեկտիվի և հենց ձեր աշխատանքի արդյունքն է։ Այո։ Եվ այդ երեխաները, որ գան, մեկ էլ իրանք նույնպես, ու Գևորգը ու մնացած երեխաները պատրաստվելու են գնան Գյումրի նորից մրցույթ փառատոնների ապրիլին, ապրիլի 6-ին։ Նման ձևաչափի միջոցառումներն ինչ են տալիս այդ Գյումրի երեխաներին? Մեծ փորձ են տալիս, առաջինը իրանք առաջին հերթին իրանք ցույց են տալիս իրանց պատրաստվածությունը, իրանց կատարած աշխատանքը այդ քանամիսների ընթացքում, այդ նվագելը ընդհանրապես այդ նոտաների միջև երաժշտությունը դառնում, այդ քայլ առ քայլ պիտի շատ պարապես տրամար, որ այդ երաժշտությունը հնչեցվի և ընդունվի, և երաժշտությունը որպես լինի, ոչ թե նոտաներ։ Երեխաները ցույց են տալիս իրանց այդ պատրաստվածությունը, իրանց դասատուների աշխատանքն են ցույց տալիս, իրանք էլ դեղ իրանց Սվերսնիկով տեսնում են իրանց ընկերներին, ոնց են նվագում իրանց տարիքի երեխաները նույն գործիքների վրա, ինչ ստեղծագործություններ կա, մին լավ նոր ստեղծագործություն լսեն, հավանեն, և այդպիսով էլ մեծ փորձ է, հետո վարպետաց դասեր են անցնում այդ մրցույթներին, շատ հետաքրքիր, այդ փորձի փոխանակումն է շատ հետաքրքիր, դա կարևոր է, երեխեքը պիտի միշտ ձգտեն, լավ սովորեն ու գնան միշտ այդ մրցույթների մասնակցեն։ Եվ հերթապես ներկայացնում են Արցախը։ Այո, եւ սա հնարավորություն է նաեւ որպեսզի մեր երկիրը եւ իրենց տաղանդը ցուցադրեն ավելի մեծ հարթակներում։ Այո, Ավստրիայում հենց համերգից հետո Գևորգը հանեց մեր Արցախի դրոշը, պատողոր բացեց այդտեղ, դա իր համար շատ մեծ պարծանք է, որ Արցախի դրոշը այնտեղ ծածանեց։ Իմիջելս այդ դրոշի համար ինքը շատ է լորջ վերաբերում, այդ դրոշի նկատմամբ իր համար ատրիբուտա պետության, համել տալիսմանա, որտեղ տանում է, որտեղ գնում է, ինքը միշտ տանում է, և այդ դրոշը ծածանեց Ավստրիայում, և վերջերս ծածանեց 30-ամյակի կապակցությամբ Արցախի շարժման մեր հրապարակում, ուրիշ օրը չի բացում, պահում է յուրահատուկ օրերի համար։ Այո։ Եվ ինչպես եք պատկերացնում Գևորգի և ձեր մյուս երաժիշտ դստեր, Անուշիկի ապագան։ Անուշիկն էլ ջութակահար է։ Ոնց պիտի պատկերացնի ծնողը իր երեխաների ապագան, պայծառ, սիրուն ապագա, կարևորը պիտի լավ երաժիշտներ դառնան, առաջի հերթին պիտի լավ մարդ դառնան պիտանի մարդկությանը և հանրապետությանը մեր, հետո էլ որ ցանկալի է, որ դառնան լավ երաժիշտներ մեծ-մեծ բեմերի վրա ելույթ։ Եվ Գևորգ, որքան տեղյակ եմ, նաև ուզում եք, որ շատ ավելի մեծ սիմֆոնիկ նվագախմբերի հետ հանդես գալ, երբ որ դառնաք արդեն հայտնի, մեծանաք, դառնաք հայտնի երաժիշտ, կցանկանայիք դրսում ապրել, թե էլի այստեղ Արցախում հարմատավորվել? Արցախում այդ ամբողջ կազմը կբերես Արցախ։ Այո, հնարավորին։ Շատ լավ, իսկ
դպրոցական առարկաներից կա ինչ-որ առարկա, որ սիրում եք և զուգահեռ կարող եք նաև այդ ուղղությամբ գնալ, ընտրել այդ ճյուղ, թե միայն երաժշտություն։ Լրացում ինքը երաժշտության մեջ է, դասերին նորմալ հաճախում է, բայց մեկ ամ շատ ուժը երանդը երաժշտության վրա է դնում։ Եվ որ հայտնի խմբի հետ կցանկանայիք հանդես գալ, Գևորգ։ Առաջի հերթին մեր կամերային, նվագը խմբի հետ, առաջի հերթին, այո։ Դա միանշանակ լինելու է, ուրիշ դրսում։ Որ հորաբերներ լինի, ծանկացած նվագախնդի։ Ամեն ինչ թողնենք ապագայի հույսին, համոզված, որ այդ ապագան, ինչպես հայրիկը նշեց, լուսավոր է դինելու։ Իսկ Գևորգի կայացման գործում ոչ միայն հայրիկի, այլ շատ կարևոր է նշել մայրիկի ֆակտորը գործունը, որովհետև մայրիկը ձեր կայացման ճանապարհին ամենամեծ ներդրումն ունի։ Մայրիկի համար ամեն օր երևի տոն է, երաժիշտ երեխաներ, ամուսին, ողջունում ենք ձեր մայրիկին, Գևորգ։ Եվ շնորհակալություն ասում, ես մեկ անգամ հաճելի զրույցի համար, և որ ժամանակ գտաք համերգին ընդառաջ մասնակից դառնալու նաև մեր եթերին։ Եվ հեռուստադիտողներին մեր հիշեցնենք, որ տաղավարում հյուրում կալել էինք Ստեփանակերտի Կոմիտասի անվան երաժշտական դպրոցի տնօրեն Արթուր Պետրոսյանին և պատանի երաժիշտ բազմաթի մրցույթ փառատոների դափնեկիր նրավորդի Գևորգ Պետրոսյանին։ Այսքանը այսօրվա մեր եթերաժամի համար, տաղավարում սիրով աշխատեցինք մենք, ես Հունան Թադևոսյանը և Անի Մանգասարյանը։ Ցտեսություն։ Մինչ հանդիպում։